Giovanni Boccaccio, Decameron. Ierosht Osh. Novel Ierosht. Mi dama, սիրահարված լինելով մի երիտասարդի եւ գալով մի պատվելի վանականի մոտ, որը չեր կռահել այդ, ստապատիր խոստովանությամբ կարողանում է անել այն, որ վերջինիս օժանդակությամբ իր ցանկությունը կատարյալ գոհացում է ստանում։ Արդեն Պամպինեան լռել էր, և ներկաներից շատերը գովել էին ձիապանի, ինչպես և թագավորի խելամտությունը, երբ թագուհին, Ֆիլոմենային դիմելով, հրամայեց շարունակել։ Ֆիլոմենան էլ շատ սիրալիր ասաց. «Ես մտադիր եմ ձեզ պատմել, թե մի գեղեցիկ դամա ինչ խաղ խաղաց մի պատվարժան վանականի գլխին. Մի խաղ, որ հատկապես աշխարականների սրտովը պիտի լինի, քանի որ վանականները, լինելով մեծավ մասամբ ցանցար, տարօրինակ վարք ու բարքի տեր, իրենց համարում են բոլորից բարձր և ամեն գործի մեջ ավելի բան իմաց. Մինչդեռ իրականում շատ ցածր են նրանցից և հոգու չնչինության պատճառով չկարողանալով ուրիշների պես տքնել, խոզերի նման ձգտում են լինել միայն այնտեղ, ուր կարող են մի կերպ իրենց փորը լցնել. Ես այդ արարքի մասին կպատմեմ, ով սիրելի դամաներ, ոչ միայն տրված հրամանը կատարած լինելու, այլև ձեզ ցույց տալու համար, որ նույնիսկ հոգևոր անձինք, որոնց մենք հույժ դյուրահավատներս հավատում ենք չափից ավելի, կարող են դյուրավ խապվել. Եվ հաճախ նրանց խապում են ոչ միայն տղամարդիկ, այլև մեզնից ոմանք. Մեր քաղաքում, որտեղ խարդավանքն ու սուտն ավելի առատ են, քան սերն ու հավատարմությունը, տարիներ առաջ ապրում էր մի ազնվատոհմ տիկին, որը բնությունից օժտված էր այնպիսի գեղեցկությամբ ու վարվեցողությամբ, այնպիսի վեհանձնությամբ ու հնարագյուտ խելքով, որ քչերն են ունենում։ Ես մտադիր չեմ հայտնել նրա, ինչպես և այս պատմվածքում հիշվող մյուս անձանց անունները, թեև ես նրանց ճանաչում եմ, որովհետև դեռ կենթանի են շատերն այն մարդկանցից, որոնց այս պատմությունը պիտի զայրույթ պատճառի, թեև դրա վրա կարելի է միայն ծիծաղել։ Եվ ահա այդ կինը, տեսնելով, որ իրպես բարձր ծագում ունեցողին ամուսնացրել են հասարակ ջուլհակի հետ, չէր կարողանում զսպել իր բարկությունը, երբ միտն էր ընկնում, որ իր ամուսինը արհեստավոր է, քանզի գտնում էր, որ ստոր ծագում ունեցողը, որքան էլ հարուստ լինի, արժանի չէ ազնվազարմ կնոջ ամուսին լինելու։ Տեսնելով նաև, որ ամուսինը, չնայած իր հարստությանը ոչ մի բանի պետք չէ, բացի լիսերնաթոկեր կծկելուց, կտավ հինելուց և մանողուհու հետ մանվածքի համար լեզվակռիվ տալուց, տիկինը որոշեց ոչ մի գնով չընդառաջել նրա գրկախառնություններին, բացի այն դեպքերից, երբ մերժելն անհնար է, իսկ սեփական անձը սփոփելու համար գտնել այնպիսի մեկին, որն ավելի արժանավոր լիներ, քան իր ջուլհակը։ Եվ ահա, սիրահարվեց շատ արժանավոր, միջին տարիքի մի երիտասարդի վրա։ Սիրահարվեց այնպես, որ եթե ցերեկը նրան չէր տեսնում, գիշերն աչքին քուն չէր գալիս։ Բայց երիտասարդը չէր նկատում այդ սերը, և բնավ էլ հոգը չէր։ Իսկ տիկինը, շատ զգուշավոր կին լինելով, սիրտ չէր անում իր սերը հայտնել ոչ որևէ մեկի միջոցով, ոչ էլ նամակով, վախենալով հնարավոր փորձանքներից։ Նկատած լինելով, որ երիտասարդը հաճախ է գնում գալիս մի վանականի մոտ, որը թեև ցանցար ու բռի մարդ էր, բայց այնուամենայնիվ սուրբ կյանք վարելով, գրեթե բոլորի մոտ մեծ արժան վանականի համբավ ուներ, նա մտածեց, որ հենց այդ վանականը կկարողանար շատ լավ միջնորդ լինել իր սիրեցյալի միջև։ Անելիքը լավ խորհելով, նա պատեհ մի ժամի գնաց այն եկեղեցին, որի մոտ ապրում էր վանականը, և կանչել տալով նրան, ասաց,
որ եթե նա դեմ չէ, ինքը ցանկանում է նրա մոտ խոստովանվել։ Աբեղան էլ, տեսնելով նրան և առաքինի կնոջ տեղ դնելով, սիրով լսեց նրա խոստովանությունը, որից հետո տիկինն ասաց. «Հայրին, մի գործի համար, որի մասին հիմա կասեմ, ես պետք է դիմեմ ձեր օգնությանն ու խորհրդին. Ես գիտեմ, որ հենց ինքս ձեզ ասացի, որ դուք ճանաչում եք և իմ ծնողներին և իմ ամուսնուն, որոնք ինձ սիրում են իրենց կյանքից ավելի, և չկա մի բան, որ սիրտս կամենա և ամուսինս, որ շատ հարուստ և կարող մարդ է, անմիջապես չճարի ու չբերի. Դրա համար էլ նրան սիրում եմ կյանքիցս ավելի, և եթե նրա պատիվն արատավորող մի բան մտածեմ, ուր մնաց թե անեմ, ապա ոչ մի փչացած կին այնքան արժանի չի լինի կարեկցանքի, որքան ես. Եվ ահա վերջերս, մի ինչ-որ անձնավորություն, որի անունը ճիշտ ասած ինձ հայտնի չէ, բայց որը ինչպես երևում է մեծ կարողության տեր է, և եթե չեմ սխալվում, հաճախ այցելում է ձեզ, գեղեցիկ, բարձրահասակ և սովորաբար վայելու չակնված, մուկ գույնի հագուստով մի մարդ, երևի տեղյակ չլինելով իմ բարի դիտավորություններին, ինձ օր ու արև չի տալիս. Ես չեմ կարող երևալ ոչ դռանը, ոչ լուսամուտի մոտ, ոչ էլ դուրս գալ տնից, որ նա անմիջապես չտնկվի աչքիս առաջ, և զարմանում եմ, թե ինչպես է, որ մինչև հիմա այստեղ չերևաց. Այդ ամենն ինձ շատ է վշտացնում, որովհետև այդպիսի վարմունքը շատ անգամ անմեղ տեղը արատավորում է պարկեշտ կանանց պատիվը։ Երբեմն մտքովս անցել է այդ բանը նրան ասել եղբայրներիս միջոցով, բայց հետո միտքս փոխել եմ, գիտենալով, որ տղամարդիկ խոսք ասած բանը երբեմն այնպես են հաղորդում, որ պատասխաններն էլ վատ են լինում։ Խոսք ու վեճ է ծագում, իսկ դրանք էլ հասնում են տուր ու դմփոցի։ Եվ որպեսզի ծեծ ու աղմուկ չառաջանար, ես ձայն չէի հանում, որոշած լինելով այս ամենը ավելի շուտ ձեզ հայտնել, քան որևէ մեկին, նախ այն պատճառով, որ դուք, ինչպես ինձ թվում է, նրա բարեկամն եք, և ապա նրա համար, որ դուք այդպիսի արարքների համար պարտավոր եք հանդիմանել ոչ միայն ձեր բարեկամներին, այլև օտարներին։ Ահա թե ինչու ես ձեզ խնդրում եմ, ի սեր Աստծո, հանդիմանել նրան և խնդրել, որ այսուհետև այդպիսի բան չանի։ Առանց այն էլ շատ կան այնպիսի կանայք, որոնք երևի տրամադիր են այդպիսի բաների, և թերևս նրանց դուր կգա, որ նա աչք տնկի նրանց վրա և դարբասի, մինչդեռ ինձ, որի սրտում այդպիսի բան անելու ոչ մի ցանկություն չկա, նրա վարմունքը միայն տհաճություն է պատճառում։ Եվ այդ ասելուց հետո տիկինը, ձևացնելով, թե պատրաստվում է լալ, խոնարեց գլուխը։ Հայր Սուրբն անմիջապես կռահեց, որ նա խոսում էր հենց այն երիտասարդի մասին, որի վրա ինքը կասկածում էր։ Եվ շատ գովելով տիկնոջ բարի դիտավորությունները, հաստատ համոզված, որ նրա ասածը ճշմարիտ է, խոստացավ այնպես անել, որ այդ երիտասարդն այլևս նրան նեղություն չտա։ Իմացած լինելով, որ դաման շատ հարուստ կին է, նա սկսեց փառաբանել բարեգործությունն ու ողորմասիրությունը, չմոռանալով հայտնել իր կարիքները։ Լսելով նրա խոստումը, տիկինն ասաց. «Խնդրում եմ, ի սեր Աստծո, այդպես էլ վարվել, և եթե նա փորձի իր արածը ժխտել, ուղղակի ասացեք, որ այդ ամենը ես եմ ձեզ պատմել ու գանգատվել»։ Այնուհետև, ավարտելով խոստովանությունը և թողություն ստանալով, նա մտաբերեց վանականի խրատը բարեգործության մասին և աննկատ կերպով, փող դնելով նրա ձեռքը, խնդրեց պատարակ մատուցել վասն իր ննջեցելոց հոգու հանգստության և ոտքի կանգնելով տուն վերադարձավ։ Շատ չանցած հիշյալ երիտասարդը իր սովորության համաձայն եկավ վանականի մոտ։ Վանականը
Սկզբում դեսից ու դենից զրուցելով, նրան մի կողմ տարավ և շատ մեղմ արտահայտություններով սկսեց հանդիմանել այն դարբասումների և տարփատենչիկ հայացքների համար, որոնցով նա իր կարծիքով հետապնդում էր տիկնոջը, ինչպես վերջինս պատմել էր իրեն։ Պատվարժան մարդը շատ զարմացավ, քանի որ ոչ մի անգամ տիկնոջը կարգին չէր նայել։ Միայն երբեմն անց էր կացել նրանց տան մոտով, և այն է ուզում էր արդարանալ, երբ վանականը թույլ չտալով ոչ մի խոսք ասել, իսկույն վրա բերեց։ «Զարմացած մի ձևանա, և իզուր տեղը մի փորձի ժխտել, քանզի չես կարող»։ «Ես դա լսել եմ ոչ թե նրա հարևաններից, այլ ինքն է ինձ պատմել և խիստ գանգատվել»։ «Առհասարակ այդ հիմարությունները քեզ չեն վայելի, իսկ գալով նրան պիտի ասեմ, որ եթե կյանքումս տեսել եմ այնպիսի մի կին, որին այդ հիմարությունները զզվանք են պատճառում, ապա դա հենց նա է. Ուստի իսեր քո պատվի, ինչպես և նրան գոհացնելու համար, խնդրում եմ վերջ տաս այդ բանին և նրան հանգիստ թողնես»։ Երիտասարդը, որ շատ ավելի կռահող էր, քան վանականը, անմիջապես հասկացավ տիկնոջ հնարամտությունը և փոքրինչ ամոթահար ձևանալով ասաց, թե կջանա այսուհետև ձեռք քաշել այդ բանից, և հրաժեշտ տալով վանականին, ելավ ու գնաց ուղիղ դեպի տիկնոջ տունը, որի փոքրիկ լուսամուտի առաջ վերջինս միշտ կանգնած սպասում էր, թե երբ պիտի անցներ երիտասարդը, որպեսզի մի կուշտ մտիկ տար նրան։ Տեսնելով, որ նա գալիս է, տիկինը դեմքին այնպիսի ուրախ ու սիրալիր արտահայտություն տվեց, որ երիտասարդը բավականաչափ լավ հասկացավ, որ ինքը շատ ճիշտ է ըմբռնել վանականի ասացը։ Եվ այդ օրից սկսած, ի հաճույս իր և ի մեծագույն ուրախություն ու ի մխիթարություն տիկնոջ, մեծ զգուշավորությամբ, իբր թե այլ գործով, շարունակում էր գնալ ու գալ այդ փողոցով։ Մի որոշ ժամանակ անցնելուց հետո, երբ տիկինը նկատեց, որ ինքն էլ նրան է դուր գալիս, ինչպես նա իրեն, ցանկանալով ավելի հրապուրած լինել և նրա աչքին ավելի հավաստի դարձնել իր սերը, պատեհ ժամ ընտրելով նորից գնաց հայ սուրբի մոտ և եկեղեցում, նրա ոտքերի քով նստելով, սկսեց լաց լինել։ Տեսնելով այդ, վանականը կարեկցաբար հարցրեց, թե էլ ինչ նորություն ունի հայտնելու։ Տիկինը պատասխանեց. «Հայրի, նորությունը, որ եկել եմ ձեզ հայտնելու, վերաբերում է ոչ այլ ոգի, եթե ոչ դարձյալ ձեր այն նզովյալ բարեկամին, որից գանգատվեցի նախանցյալ օրը. Ինձ այնպես է թվում, որ նա աշխարհ է եկել ինձ տանջելու և մեկ էլ այն բանի համար, որ գլխիս մի այնպիսի բան բերի, որ ես օր ու արև չունենամ, և այլևս երբեք չհամարձակվեմ ծունր դնել ձեր առաջ»։ «Ինչպես թե», գոչեց վանականը, «միթե նա ձեռք չի քաշել ձեզ անհանգստացնելուց»։ «Իհարկե ոչ», պատասխանեց դաման, «դեռ ընդհակառակը, սկսած այն օրից, երբ ես ձեզ գանգատվեցի, կարծես թե իմ ջգրու, երևի բարկացած լինելով, որ ձեզ գանգատվել եմ, նա առաջվա մեկ անգամի փոխարեն, հիմա առնվազն 7 անգամ է անցնում մեր փողոցով, և փառք կլիներ, եթե նա բավականանար միայն մեր տան մոտերքում անցուդարձ անելով ու հայացքներ նետելով, բայց բանն այն է, որ այնքան համարձակ ու հանդուկն է դարձել, որ հենց երեկ, ինչ-որ հիմար ապսպրանքներով, տունս էր ուղարկել մի կնոջ և, կարծես թե ես քսակներ ու զարդագոտիներ չունեմ, ուղարկել էր և քսակ, և գոտի. Մի արարք, որ ես համարեցի և այժմ էլ համարում եմ այնքան վիրավորական, որ եթե չվախենայի մեղք գործելուց, և եթե չլիներ ձեր նկատմամբ ունեցածս սերը, ընդունակ կլինեի կատաղելու»։ «Բայց ես ինձ զսպեցի,
Եվ որոշեցի նախքան ձեզ հայտնելը ոչինչ չանել և ոչ մի խոսք չասել այդ մարդուն։ Բացի դրանից, երբ ես քսակն ու գոտին վերադարձրել էի բերող կնոջը, որպեսզի նա տաներ ու ետ տար, և կոպտաբար դուրս էի արել տնիցս, հանկարծ վախենալով, որ չլինի թե այդ կինը յուրացնի իրերը, իսկ նրան էլ ասի, թե ես եմ վերցրել, ինչպես որ ըստ լսածիս նրանք երբեմն անում են, ետ կանչեցի նրան և զայրույթով բռնված ձեռքից նարա իրերը, որոնք և ահա բերել եմ, որպեսզի դուք վերադարձնեք ձեր բարեկամին և իրեն էլ ասեք, որ ես իր նվերների կարիքը չունեմ, որովհետև Աստծո և ամուսնուս շնորհիվ այնքան քսակ ու գոտի ունեմ, որ նրան կարող եմ դրանց մեջ թաղել։ Եվ կասեմ ապա, որ եթե նա ձեռք չքաշի այդ գործից, ես ձեր հայրական թույլտվությամբ ամեն ինչ կպատմեմ ամուսնուս ու եղբայրներիս, և այն ժամանակ թող լինի ինչ որ լինելու է, որովհետև ըստ իս ավելի լավ է նա խայտառակ լինի, եթե պիտի խայտառակ լինի, քան թե նրա պատճառով ինձ չարախոսեն։ Այդպես չէ, հայր իմ։ Այդ ասելով և աղիողորմ լալով, նա իր հագուստի տակից հանեց մի սքանչելի ու շքեղ քսակ և մի գեղազարդ թանկարժեք գոտի ու նետեց վանականի ծնկների վրա, որն անվերապահորեն հավատալով նրա բոլոր ասացներին և սոսկալի հուզված վերցրեց այդ իրերն ու ասաց. «Դու ստրիմ, որ դու վշտացած ես բոլորով ինչ եմ զարմանում և չեմ կարող քեզ կշտամբել, այլ ընդհակառակը շատ եմ գովում, որ ամեն բանում հետևել ես խորհրդիս. Ես նախ անցյալ օրը հանդիմանեցի նրան, բայց նա վատ է կատարել ինձ տված խոստումը, ուստի ինչպես դրա, այնպես էլ այդ նոր արարքի համար, ես ցանկանում եմ նրան այնպիսի դաս տալ, որ այլևս չհամարձակվի քեզ նեղացնել. Իսկ դու, օրհնյալ, մի զարմանա այնքան, որ որոշես այդ բանը պատմել քո հարազատներից մեկն ու մեկին. Զիդա նրա գլխին մեծ փորձանք կբերի. Մի կարծիր բնավ, թե նրա արարքը կարող է արատավորել քո պատիվը, քանզի ես միշտ, ինչպես Աստծո, այնպես էլ մարդկանց առաջ, կլինեմ քո պարկեշտության անդրդվելի վկան»։ Տիկինը փոքրինչ մխիթարված ձևացավ և թողնելով այդ զրույցը, ծանոթ լինելով ինչպես նրա, այնպես էլ մյուս վանականների ագահությանը, ասաց. «Հայրին, այս քանի գիշեր երազիս հայտնվում են իմ հարազատները, և ինչպես ինձ թվում է, նրանք հանդերձյալ աշխարում սոսկալի տանջանքների մեջ են, և ամենից շատ մի բան են խնդրում, ողորմալ վասն իրենց հոգու հանգստության, մանավանդ մայրս. Նա ինձ այնքան տխուր և դժբախտ երևաց, որ նա ելիս մեղքս գալիս էր. Ինձ թվում է, որ նա շատ է վշտացած, տեսնելով, թե այդ անաստվածը ինչ փորձանքներ է բերում գլխիս. Ուստի ուզում եմ, որ դուք նրանց հոգու հանգստության համար 40 պատարակ մատուցեք Սուրբ Գրիգորին, ձեր աղոթքներով հանդերձ, որպեսզի Տերը նրանց ազատի դժոխքի հրից»։ Այդ ասելով, նա վանականի ձեռքը դրեց մի ֆլորին, հայր Սուրբը ուրախությամբ վերցրեց փողը և բարի խոսքերով ու բազում օրինակներով ամրապնդելով նրա բարեպաշտությունը և իր օրհնությունը տալով ազատ արձակեց։ Տիկնոջ գնալուց հետո վանականը, չհասկանալով, որ իրեն հիմարի տեղ են դրել, մարդ ուղարկեց իր բարեկամի հետևից, որը գալով և նրան գազազած տեսնելով, անմիջապես կռահեց, որ նա տիկնոջից բանման է լսել, և սպասեց, թե ինչ է ասելու։ Վանականը, կրկնելով առաջվա ասացը,
Եվ նորից վիրավորիչ ու զայրալի խոսքեր ասելով, սկսեց նրան նախատել տիկնոջ պատմած արարքի համար։ Երիտասարդը, որ դեռ չէր հասկացել, թե նրա միտքն ինչ է, քսակն ու գոտին ուղարկելու հանգամանքը բավական թույլ ժխտեց, որպեսզի վանականը շարունակեր հավատալ տիկնոջ ասացին, եթե իսկապես նա այդպիսի բան էր ասել։ Բայց վանականը սոսկալի զայրացած, նրան ասաց, ինչպես է համարձակվում ժխտել անպիտան արարած։ Ահավասիկ իրերը, նա ինքը լալով բերեց ու հանձնեց ինձ։ Մի լավ նայիր, ծանոթ չեն քեզ։ Երիտասարդը ամոթահար ձևանալով ասաց, դե իհարկե ծանոթ են, ձեր առաջ զղջում եմ արարքս։ Եվ տեսնելով նրա այդ վերաբերմունքը, երդվում եմ ինձ այնպես պահել, որ այլևս այդ մասին ոչ մի խոսք չլսեք։ Եվ դեռ երկար տևեց այդ խոսակցությունը, մինչև որ վերջապես վանականը, այդ ոչխարագլուխը, իր բարեկամին հանձնեց քսակն ու գոտին։ Ապա շատ խրատեց և խնդրեց, որ նա այլևս այդպիսի բան չանի։ Եվ բաց թողեց միայն այն ժամանակ, երբ երիտասարդը խոստացավ նրա խրատը կատարել։ Երիտասարդը խիստ ուրախացած, ինչպես տիկնոջ սիրո այդ առհավատյան ստացած լինելու, այնպես էլ հիանալի ընծաների համար, իսկույն էվետ գնաց հիշյալ փողոցը, որտեղ իր դամային ցույց տվեց, որ իրերն արդեն իր մոտ են։ Տիկինն էլ իհարկե շատ գոհ մնաց, հատկապես այն հանգամանքից, որ իր մտադրությունն այդպիսով ավելի ու ավելի էր գլուխ գալիս։ Եվ երբ գործը հաջողությամբ պսակելու համար նա այլ բան չէր ցանկանում, քան այն միայն, որ ամուսինը որևէ տեղ ոգևորվեր, եղավ, որ ինչ-որ գործերի բերումով վերջինս ստիպվեց Ջենովա գնալ։ Հենց որ նա ձին նստեց ու ճանապարհ ընկավ, տիկինն իսկույն էվետ գնաց հայր սուրբի մոտ և շատ գանգատվելուց հետո լաց լինելով ասաց. «Հայրի, այժմ ձեզ անկեղծորեն կասեմ, որ այլևս չեմ կարող համբերել. Բայց քանի որ նախանցյալ օրը ես ձեզ խոստացել էի առանց ձեզ հայտնելու ոչինչ չանել, այժմ եկել եմ ձեր առաջ արածիս համար արդարանալու. Իսկ որպեսզի դուք հավատաք, որ ես իրավունք ունեմ թե լալու և թե գանգատվելու, ցանկանում եմ ձեզ պատմել, թե այս առավոտ ժամերգության զանգը տալուց քիչ առաջ ինչ արավ ձեր բարեկամը, այդ դժողքից փախած սատանան. Չգիտեմ նրան ինչ հույսեր ներշնչել այն հանգամանքը, որ երեք առավոտ ամուսինս գնաց Ջենովա. Եվ ահա այսօր, հիշածը սպահին, նա մտնում է մեր պարտեզը, բարձրանում է ծառն ու հասնում իմ սենյակի լուսամուտին, որ բացվում է պարտեզի վրա. Նա արդեն ցանկանում էր մտնել սենյակս, երբ ես, իսկույն արթնանալով, դուրս թռա անկողնից և սկսեցի ճչալ, ու դեռ էլի կճչայի, եթե նա, որ դեռևս չէր կարողացել ներս մտնել, Աստծո և ձեր անունը տալով չաղաչեր գտալ իրեն, հայտնելով իր ով լինելը։ Այդ պատճառով էլ, լսելով նրա աղաչանքը, ձեր սիրույն ձայնս կտրեցի, և այնպես մերկ, ինչպես եղել եմ ծնվելու սպահին, վազեցի ու լուսամուտը շրխկոցով փակեցի նրա քթի դեմ։ Իսկ նա երևի վատ ժամի գնաց, քանի որ դրանից հետո նրան այլևս չեմ տեսնում։ Դե, հիմա ինքներդ դատեցեք, լավ բան էր նրա արածը, և արդյոք կարելի է դիմանալ։ Ինչ վերաբերում է ինձ, ես չեմ ցանկանում ներել այդ արարքը, առանց այն էլ ձեր սիրույն ես նրան չափից ավելի եմ ներել։ Լսելով նրան, վանականն սկսեց կատաղությունից ինքն իրեն ուտել և ասելու խոսք էլ չէր գտնում, միայն նորից ու նորից հարցնում էր, թե արդյոք տիկինը լավ է իմացել, որ հենց նա է եղել, այլ ոչ թե մի ուրիշը։
Տիկինը պատասխանեց. Ինչ եք ասում? Միթե ես չեմ կարող նրան ուրիշից զանազանել. Ես ձեզ ասում եմ, որ հենց նա էր. Եվ եթե նա ժխտի, մի հավատակ. Այն ժամ վանականն ասաց. Դուստրին, ես կարող եմ միայն այն ասել, որ դա շատ մեծ անպատկառություն է և չափազանց վատ արարք, իսկ դու նրան վրընդելով վարվել ես ինչպես հարկն է, բայց քանի որ աստված քեզ փրկել է անպատվությունից, ապա խնդրում եմ, որ դու արդեն երկու անգամ հետևած լինելով խորհրդիս, այժմ էլ նույն կերպ վարվես, այսինքն հարազատներիցդ և ոչ մեկին չգանգատվելով, թույլ տաս, որ ինքս անեմ, ինչ որ պետք է, որից հետո կտեսնես, թե արդյոք չպիտի հաջողեմ սանձել այդ կապը կտրած սատանային, որ ինձ սրբի տեղ էի դնում։ Եվ եթե ես կարողանամ նրան ետ պահել այդ անասնությունից, ուրեմն լավ, իսկ եթե չհաջողեցի, ապա հենց այժմ իսկ օրհնությունը ստալու հետ միասին, քեզ տալիս եմ նաև թույլ տվությունս, նրա հետ վարվելու այնպես, ինչպես ինքդ կկամենաս։ «Թող այդպես լինի», ասաց Տիկինը, «այս անգամ չեմ ուզում ոչ ձեր զայրույթը շարժել և ոչ էլ ձեզ չանսալ, միայն թե ճանաչեք, որ նա սրանից հետո չհամարձակվի ինձ հետապնդել. Հակառակ դեպքում այդ գործով այլևս ձեզ չեմ դիմի». Եվ այլևս ոչ մի խոսք չասելով, բարկացած ձևանալով, թողեց ու հեռացավ վանականի մոտից։ Դեռ նոր էր նա եկեղեցուց ոտքը դուրս դրել, երբ երիտասարդը եկավ։ Վանականը կանչեց նրան և մի կողմ տանելով այնպիսի թունդ հայհոյանքներ տվեց, որ աշխարհիս երեսին դեռ ոչ ոք չի լսել, անվանելով ստոր, երդմնազանց ու դավաճան։ Երիտասարդն էլ, որ արդեն երկու անգամ փորձել ու տեսել էր, թե իրականում ինչ էր նշանակում վանականի հայհոյանքը, ուշադրությամբ լսելով և խուսափուկ պատասխաններով նրան ստիպելով մտքինը հայտնել, վերջապես ասաց. «Ինչն է ձեր այդ զայրույթի պատճառը, մեսերը? Քրիստոսին խաչողը հոյես չեմ եղել»։ Վանականը պատասխանեց. «Այ քեզ անամոթ, հապա մի լսեցեք ինչ է ասում»։ Եվ այնպես է խոսում, որ կարծես արդեն մեկ կամ երկու տարի է անցել և մոռացել է իր վատ արարքն ու ստորությունները։ Միթե առավոտյան ժամերգության պահից մինչ պահը սույն կարողացար մոռանալ, որ վիրավորել ես մեր զավորիտ։ Որտեղ ես եղել այսօր լուսաբացից քիչ առաջ»։ Երիտասարդն այսպես պատասխանեց. «Չգիտեմ, թե որտեղ եմ եղել, սակայն խոսք չկա, լուրը շուտ է տեղ հասել»։ «Ճիշտ է», ասաց վանականը, «լուրն ինձ հասել է. երևի կարծում է իր, որ եթե ամուսինը տանը չէ, ապա մեծ արժան Տիկինն անմիջապես քեզ իր գիրկը կառնի»։ «Այ քեզ կտրիչ, այ քեզ ազնիվ մարդ, գիշերային շրջմոլիկ է դարձել, պարտեզների դռներ է բացում, ծառեր է բարձրանում. չլինի, թե ուզում ես աներեսությունով ընկճել այդ սուրբ կնոջ առաքինությունը»։ «Երևի այդ է մտքինդ, որ կես գիշերին ծառեր ես բարձրանում»։ «Բայց այդ տիկնոջ համար աշխարհում ոչինչ այնքան զզվելի չէ, որքան քո անձը, իսկ դու շարունակ ջանում ես նույնն անել. Էլ չեմ ասում, որ նա շատ անգամ է քեզ ցույց տվել իր զզվանքը, իսկ դու իմ հանդիմանություններից հետո, խոսք չունեմ, լավ ես խելքի եկել»։ «Դե որ այդպես է, լսիր ասելիքս, ոչ թե քեզ սիրելու, այլ իմ համար խնդրանքների պատճառով այդ կինը մինչև հիմա արածներիդ համար ձայն չեր հանում, բայց այլևս նա չի լռելու. Եվ եթե նորից որևէ բանով նրան վշտացնես, ապա գիտցիր, որ ես նրան թույլատրել եմ վարվել ըստ իր հայեցողության»։ «Ինչ պիտի անես դու, եթե նա այդ բոլորը իր եղբայրներին պատմի»։ Բավականաչափ հասկանալով այն, ինչ ուզում էր հասկանալ,
Երիտասարդը ոչխարագլուխ վանականին հանգստացրեց առատ խոստումներով և հեռանալով նրա մոտից, մյուս օրը լուսադեմին մտավ պարտեզը։ Բարձրացավ ծառը և լուսամուտը բաց գտնելով մուտք գործեց սենյակ։ Եվ առանց հապաղելու մտավ գիրկն իր դամայի, որը մեծ փափագով սպասում էր և նրան դիմավորեց չտեսնված ուրախությամբ։ Հետն էլ ասելով. «Խորին շնորհակալություն վանականին, որ քեզ այսքան լավ է ցույց տվել այստեղ հասնելու ճանապարհը»։ Եվ այնուհետև վայելելով հաճույքը փոխադարձ, զրուցելով և շատ ծիծաղելով ցանցար վանականի միամտության վրա, անվերջ ծաղրելով ջուլհակի սանդերքը, գզոցն ու ջահրան, նրանք վայելում էին հաճույքը մեծագույն։ Դրանից հետո նրանք իրենց գործերն այնպես դասավորեցին, որ այլևս հարկ չլիներ գնալու պարոն վանականի մոտ։ Եվ այնուհետև լուսացրին շատ ու շատ այդպիսի ուրախ գիշերներ, որոնց նմանը թող Աստված բաշխի և ինձ, և բոլոր կարոտյալներին։